իրականում կա մի մարդ, մի փոքր մարդ, որը գերի է ապահում ամբողջ Հայաստանը։ Թիմ ասածը, չգիտեմ ինչը, գոյություն չունի, թե այդ մարդը իշխանության չլինի, իրանցից որևէ մեկը Ռեշյանի փողոցել դուրս գալու։ Բայց ով այդ մարդը։ Տեսեք, ամեն գյուղում, ամեն համայնքում միշտ լինում է մի սուտասան, վախկոտ, փողի մեռած, գյուղում բոլորը դրան ճանաչում են։ Փոքր քաղաքում, Վայքի նման քաղաքում էլի ճանաչում են։ Դրա համար այդ մարդը հեռանկար չունի, ապագա չունի, չի կարա այդ մարդը սաղ ժողովրդի իր ձեռների վրա խաղացնի։ Բայց պարզվում ավելի մեծ միջավայրում, երկրում, պետությունում, որտեղ 50-ը այդ մարդուն ճանաչում են, այդ բոլոր բաները գիտեն, որ ես սուտասան եմ, փողի մեռած եմ, վախկոտ եմ, կարող է հանկարծ այդ մարդը պատահաբար կամ ինչ-ինչ ազդեցությունների շնորհիվ դառնա փորձանք ամբողջ ժողովրդի գլխին։ Հազարավոր օրինակներ կան, բայց ես ունեմ կոնկրետ օրինակով խոսել։ Ընդամենը 2 օր առաջ ազգային ժողովում ես չեմ լսել, բայց հետո տեսել եմ բանը, ճղճղալով, խոչկորի նման ճղճղալով հիստերիայի մեջ ասում էր որոշ հոգևորականներ գնացել են Շովի են անում ոսկեպարի եկեղեցում, մեկ եկեղեցու տեղը գիտեին, քանի անգամ են ընդ գնացել։ Եկեղեցն էլ երեք դրել էր, այդ եկեղեցու վերանորոգումը արվել է 2017 թվականին, իրանման ասեմ, 17 թվականին, 18 թվականին, 19 թվականին, 20 թվականին, 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին, 24 թվականին, այդ եկեղեցում միշտ պատարագ է արվել։ Մեկ առ մեկ դրել էին, մի մարդ, եթե մարդ լինի, չես ընդ որ ակնհայտ սուտը կողեն աշկը, ամոթից գլուխը կկախի, բայց չես այդ տիպը չի։ Վախկոտության մասին շատ օրինակներ չբերեմ, մի օրինակ, որ ժամանակին շատ եմ ասել։ Երբ որ առաջին անգամ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին դատարանը ազատեց կալանքից, առաջին անգամ 19 թվականին, սա անգել է հիստերիայի մեջ, մտել է իր դաչայի սենյակը, կծկվել է մի անկյունում, վախից կուչայեկել, որ Քոչարյանը դրսում է։ Մի կերպ համոզել, բան են արել, որ արը հանգստացի մարդը դուրս է եկել, բայց գնացել է իր տանն է։ Երկ օր հետո հանկարծ այդ դեպքից, դաչան գիտեք որտեղ է Երևանում։ Դիմացը Տիտերնակաբերտն այն լանջն է, Զորիենկոմը լանջն է, որ ամեն տարի տեղ խոտեր են վառվում, էլի, չորանում են, վառվում են, կրակալնում։ Հանկարծ այդ լանջի վրա պաժար անգել։ Սա սկսել է էլի հիստերիայի մեջ ընկնել։ Գալիս է, սա ազդանշան է, Քոչարյանն է գալիս։ Մի կերպ համոզել են, ասել նրա հանգստացի, զանգել են Ցուլակյանին, ԱԻՆ-ի նախարարներ, ասել են մեզ զանգի դրան ասա, որ Դուք եք վարել, կանխարգելի չրդե է, որ չտարացվի էլի։ Ցուլակյանը զանգում են, որ հանգստանում է։ Սուտասելու օրինակը բերեցի, վախկոտության օրինակը բերեցի, ոնց է բանտում եղած ժամանակ սաղ քշեր տերևի պես դողացել, աղջիկ փաստաբանի ձեռը բռնած, հանկարծ չգնաց, հանկարծից մենակ չթողնես տեղ։ Էդ էլ ասեցի։ Փողի մասին ու սաղդ էլ գիտեք։ Նորագող եղած, խմբաղի եղած ժամանակ 50 դոլարից ստաց մինչև 80,000 դոլար, կամաց աճասնելով, շանտաժանելով, ստացելա, վերցրելա։ Հիմա ես մարդը եկելա, դարելա մեր երկի ղեկավար։ Եկելա, դարսելա երկի ղեկավար, ինչ ունենք։ Ձեր ձախ կողմում, Սարիային կողմը ջերմուկն է, թուրքը նստած է վարսունքների վրա, աջ կողմում Նախիջևանն է, ամեն վարկյան պատրաստ ու հանկարծ չհավատակ են մարդկանց, որ ասում են, դե ինչ է եղել, ապրել ենք, էլի կապրենք, թուրքերի հետ հաշտ ու համերաշ կապրենք, չի լինելու։ 30 տարի Ադրբեջանը դաստիարակել է հայատյացությամբ, թշնամանքով, իր ամբողջ կրթական համակարգը, իր ամբողջ աշխատանքը եղել է մեր հանդեպ թշնամանք հրահրելը։ Եվ եթե նրանք կարողացան այս, որտեղ իրանք են պահում այս իշխանությունը, իրանց ձեռնտու իշխանությունն է։ Եթե նրանք կարողացան նաև են հեռավար ծրագրերն անել վաղը, նախկին ստեղ Egash Chegat Azerbaycan'ın verabına kesnel, sa darınları mes Sodom, Gomor ve Sirkeli datarelvea goytunun mal. Sazer Hoğna, Sazer Jurna, Sazer Sarerne. Mi ban hanek zermiçit. Satanan etkan sarsapeliçi işkan tavuma. Desek, ez hamaykum. Հրայր Նազարյանին նման տղակալ, լիքը այդ տեսակ ջայելները եմ ես տեսնում այստեղ։ Պինդ կանգնել է, ասել է, ես իմ գործիքներն եմ, փորձեք մի բան անել, հա փորձել են, բայց խելոքացել են։ Եվ այսօր էլ այս ժողովրդի այսքան ներկայությունը, վկայությունն է, որ ոչ մի բան էլ չեն կարող անել։ Այսքան ժողովրդով վաղը վեր կենա, եթե պետք լինի, կանգնեք հրապարակում, ասեք, «Էս ինչ, համայնքի չգիտեմ, սխալ աշխատող մարդ հեռանաս», ոչ մեկը ձեզ բան չի կարանի։ Մենակ այդ վախը պիտի հանեք ձեր միջից ու հասկանաք, որ սա ձեր հող ու ջրի, ձեր երեխեքի, ձեր սերնդի, ձեր ազգային պատկանելության հայ տեսակի խնդիրն է։